Ես ողջունում եմ ձեզ Հիսուս Քրիստոսով, թող Տերը բոլորիս օրհնի այսօր եւ մենք բոլորս վայելենք Տիրոջ ներկայությունը եւ իրան փառք բերենք ամեն ինչում։ Աղոթենք, սիրելի երկնավոր Հայր, խնդրում եմ քո սուրբ ներկայությունը թող այստեղ լինի եւ քո սուրբ հոգին թող օգնի ամեն մեկիս, թե քո խոսքը լսողները, թե քո խոսքը մատուցողը, Տեր, քո կամքիդ համեմատ խոսենք եւ ամեն ինչի մեջ փառքն ու պատիվը, զորությունն ու իշխանությունը թող քեզ լինի, Հայր, Հիսուս Քրիստոսի անունով, ալելույա, ամեն։ Փառք Տիրոջը։ Ինչ ավետիս ես այսօր դու բերում, երբ որ դու դարձել ես քրիստոնյա։ Այն օրը, որ դու ընդունեցիր Հիսուս Քրիստոսին եւ ասացիր մարդկանց առջև Տեր, դու իմ Տերն ես Հիսուս Քրիստոս եւ իմ փրկիչս ես։ Քո կյանքը Տերը փոխեց։ Հիմա մարդիկ, երբ որ քեզ նայում են, ինչ ավետիս ես բերում դու մարդկանց։ Քո փոխված կյանքը երևում է, որ քո կյանքը Տերը փոխել է, մարդիկ տեսնում են, որ Քրիստոսը իր լույսը քեզ ա տվել, այդ լույսը մարդիկ տեսնում են քո մեջ, որ դու աղոթքներով պատասխաններ ես ստանում ու աղոթքներով հրաշքներ ես գործում, մարդիկ տեսնում են այդ հրաշքները, թե ճիշտ հակառակն ա լինում։ Այսօր մենք պետքա շատ ուշադիր լինենք, շատ խորը մտածենք այն վիճակների համար, որ մենք ստանձն ենք առել, որ մենք ասել ենք մարդկանց առջև Հիսուսը մեր Տերն է ու մեր փրկիչն է։ Դա թեթև ձևով մոտենալ այդ հարցին չի կարելի։ Խորը իմաստություն է պետք մեզ, որպեսզի Տերը ամեն մեկիս օգնի, որովհետև բոլոր մարդկանց հայացքները մեզ է ուղված։ Տերը մեզ ասել է, որ մենք աշխարհի աղն ենք։ Եթե այդ աղը իր համը կորցրեց, ոչ մի բանի պետք չի գալիս։ Բայց աղը լավ ուժեղ հատկություն ունի իր շրջապատը փոխելու։ Ոմանց համա տալիս, ոմանց էլ գրգռում է։ Աղը այդպիսի հատկություն ունի։ Դու կամ ես երկրի աղն ենք։ Դու լույս ես։ Քրիստոսի լույսն ես, թե քեզանից այլ լույս է ճառագում։ Այս հարցերի շուրջ է, որ ուզում եմ այսօր խոսեմ, եւ հատվածը, որ վերցրել եմ Աստվածաշնչից, դա Փիլիպեցիներին ուղված թղթում է գրված, Փիլիպեցիներ 2-րդ գլուխ 5-ից 13 համարները։ Ձեզ մե ամեն մեկը նույն միտքը թող ունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ է։ Ինչ մտքի մասին է խոսում ստեղ, որ բոլորս մեկ մտքի վրա պետք է լինենք։ Այդ միտքը հաջորդ կետում է ասում, որ Աստծո կերպարանքը ունենալով հափշտակություն չսեպեց Աստծո հավասար լինելու, հապա անձը ունայնացրեց ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով եւ մարդու կերպարանքովը, ինքն իրեն խոնարեցրեց, մինչև իսկ մեռնելու արժանեցավ, ու այն էլ խաչի մահվամբ։ Սրա համար Աստված էլ զանիկա խիստ բարձրացրեց, ու անոր անուն տվավ, որ ամեն անուն է վեր է, որպեսզի Հիսուսին անունին ծնրադրեն երկրավորները, ու սանդրամետականները, եւ ամեն լեզու դավանի, թե Հիսուս Քրիստոս Տեր է Հոր Աստծո փառքի համար։ Ուստի
իմ սիրելիներս, ինչպես ամեն ժամանակ հնազանդ եղաք, ոչ միայն իմ ներկայությանս, հապա ավելի իմ բացակայությանս ատեն, ահով ու դողով, անձերնուտ փրկությունը գործեցեք, վասնզի Աստված է, որ ձեր մեջ կներգործե կամենալը ու ընելը իր հաճությանը պես։ Այ ինչպիսի քրիստոնյա մենք պետքա լինենք ու ինչպիսի կյանք մենք պետքա վարենք, այս ամբողջ այս հատվածի մեջ գրված է։ Նախ առաջինը, որ մենք քրիստոնյա ենք կոչվել, արդյոք դու ճանաչում ես, թե ով է Քրիստոսը, որտև մեր ամբողջ հայ ազգը քրիստոնյա է, բայց անձամբ Քրիստոսին չեն ճանաչում, որովհետև եթե Քրիստոսին ճանաչես, նրա խոսքը կիմանաս ու նրա խոսքին հնազանդ կլինես, բայց Քրիստոսը ով է, արդյոք դու գիտես, եթե չգիտես ինքդ քեզ խաբում ես ու դեռ մոլորության մեջ ես, դու պետք է անձամբ իրան ճանաչես, որտև երբ որ ինքը եկավ հաջորդ անգամ երկրորդ գալստի ժամանակ, դու նրա առջև ես կանգնելու, մեղավոր լինես թե անմեղ, նրա առջև կանգնելու ես, ինչպես նոր կարդացինք, ու նա զատելու է ոչխարները այծերից։ Ես չեմ ուզում, որ որևէ մեկս այծերի բաժինը ժառանգենք, որովհետև այդ սքանչելի կյանքը, որ Հիսուսը պատրաստել է ինձ և քո համար, եկեք դա ժառանգենք։ Հիմա Հիսուսը ով է քեզ համար, նախ դա առաջինը պետք է պարզենք և ինչ տեղ է զբաղեցնում Քրիստոսը քո կյանքում։ Պողոս առաքյալը ասում է, որ Հիսուս Քրիստոսը դա մարմնով եկած Աստված է։ Շատ մարդիկ իրան ասում են և քրիստոնյաներս էլ ընդունել ենք, որ Քրիստոսը մարդ էր, եկավ, բարի լուրը մարդկանց ավետեց և խաչի վրա մահացավ, բայց իր Աստված լինելը մոռանում են ու չեն ընդունում, որովհետև շատերը ասում են, ով կարող է Աստծուն սպանել, են էլ խաչի վրա, բայց մենք ընդունում ենք Պողոսի քարոզած Քրիստոսը, ու անիծյալ է այն մարդը, ով որ կգա և ուրիշ Քրիստոս կքարոզի, որը չի քարոզել Պողոսը։ Հիսուս Քրիստոսը մարմնով եկած Աստված է, բայց աստվածային կերպարանքը ունենալով ու աստվածության ամբողջ լեցունությունը, այդ գեղեցկությունը, այդ ամբողջ սերը իր մեջը ունենալով, ինչ է ասում Պողոս առաքյալը, հափշտակություն չսեպեց Աստծո հավասար լինելը, հապա իր անձը ունայնացրեց։ Առաջի հարցը, որ տամ ինձ ու քեզ, քո անձը ունայնացրել ես, ունայնություն, զրո, դու քո եսը իջացրել ես այդ մակարդակին, որ դառնաս զրո, զրոն ինքը իրանից ոչինչ է, ոչինչ, զրոն իմաստ է ստանում, երբ որ իր առաջ մեկ է կանգնած, այդ մեկը Քրիստոսն է, մինչև դու քո անձը զրո չդարձնես, այդ Քրիստոսը իմաստ չի ունենա մեկը քո առջևդ կանգնած, որովհետև եթե դու 5 ես, կամ 6 ես, կամ 7 ես, էդի դու արդեն քեզ մի հատ իմաստ ես տվել, ու բավականին իմաստալից անձ ես դու, կարիք չունես, որ քո առջև մեկը կանգնի, այդ ժամանակ դու քո անձը չես ունայնացրել, բայց մենք Քրիստոսին իբր օրինակ ունենք մեր կյանքի մեջ, նա թագավոր լինելով, Աստծո գահի վրա նստած լինելով, որպես Աստված պաշտվող անձը, իր անձը ունայնացրեց, դարձրեց զրո, ունայնացնելով
դրա տենց չվերջացավ։ Ծառայի կերպարանք առավ։ Ծառայի կերպարանքը գիտեք որն է։ Երբ որ սրբիչը կապեց մեջքին, ջուրը վերցրեց ու սկսեց իր աշակերտների փոշոտ ու կեղտոտ ոտքերը լվալ։ Հերիք չի, որ իր անձը ունայնացրեց, ոչինչ համարեց, նաև սկսեց իր աշակերտների ոտերը լվալ։ Պատրաստ ես կողքինիդ նստած քրոջ կամ եղբոր ոտքերը լվալ։ Թե մտքովը տարբեր բաներ է անցնում, նա ով է, որ ես իր ոտքերը լվամ։ Հենց որ ասում ես նա ով է, դու քո անձը չես ունայնացրել։ Ուրեմն մեկը կա, որ դու քեզ իրանից բարձր ես դասում։ Դու չես կարող ուրիշի ոտքերը լվալ։ Էդ եմ ասում, երբ որ դու ասեցիր ես քրիստոնյա եմ, այդ օրվանից դու հասկանում ես, թե ինչ պատասխանատվություն ես քո վրա վերցրել։ Դու հասկանում ես, որ պետքա քովինիդ ոտքերը լվաս։ Ու դու պատրաստ ես դա անելու։ Ուրեմն Քրիստոսը իր անձը ծառայի կերպարանք ընդունեց։ Մարդկանց նման լինելով, մարդու կերպարանքովը ինչի համար այս խոսքերը ասում, գիտեք, որովհետև հանկարծ որ դու չասես, որտև շատերի շուրթերից եմ ես լսում, ինքը Աստված էր, Աստծո որդի էր, դրա համար կարողացավ անել դա։ Ինքը Աստված էր, այսինքն կարծելով, որ ինքը Աստված էր, այդ ցածրացնելը իրան ինքը էդի չի զգում։ Կամ խաչի վրա, որ իր ձեռքերը գամում են, այդ ցավը ինքը չի զգում։ Ես քեզ ասեմ, քույրս ու եղբայրս, որ եթե դու տենց ես մտածում, մոլորված ես։ Ինքը ամբողջ մարդկային էության կերպարանքը առած էր։ Ու ամեն մի ցավ, ինչ որ եթե քո ձեռքդ փուշ է մտնում այդ ցավը դու զգում ես, այդ նույն ցավը ինքը զգաց խաչի վրա իր ձեռքերը ու ոտքերի ոսկորները մեխով գամելով։ Ու ինքը դա զգաց, որովհետև մարդ էր, 100%-անոց եւ մարդ լինելով Աստված էր։ Եվ ինքը այդ ամբողջ էությունը ունենալով, թագավոր ծնվելով, թագավոր լինելով, որպես իշխան ապրելով, իր անձը խոնարհեցրեց, որպեսի այդ ցավը, այդ որ խաչի վրա քաշեց, իմ ու քո համար արեց, որպեսի դու այսօր ապրես, դու այսօր ապրես ոչ թե քո համար, հապա ապրես Քրիստոսի համար։ Դու գիտես, որ ինքը Տեր է։ Դու ասում ես նա իմ փրկիչն է, ինչի՞ց է քեզ փրկե, իմ բոլոր մեղքերից, ամեն։ Բայց երկրորդ մասը ոնց որ զատում ենք Քրիստոսից ու չենք կարողանում, մեկ-մեկ էլ չենք հիշում, որ դու Տեր ունես։ Նոր եւս կարդացինք, հիշում եք, այն այծերն էլ, ոչխարներն էլ ասում են Տեր։ Երբ քեզ անօթեցած տեսանք, ծարավցած, կամ բանտի մեջ, կամ հիվանդ ու քեզ չօգնեցինք, Տեր, դու այսօր հիշում ես, որ Քրիստոսը քո Տերն է։ Եվ Քրիստոսը Տեր լինելով իր անձը խոնարհեցրեց մինչև իսկ մեռնելու։ Եկավ այստեղ հոր կամքը կատարելու։ Հայրը ուզում էր, որ իր միածին այդ քաղցր սիրելի որդին զոհվեր բոլոր մարդկության համար, որպեսզի Քրիստոսով, այդ Քրիստոսով ճանապարհ բացեր այն մարդկանց համար, ովքեր որ կընդունեին Հիսուս Քրիստոսին։ Այդ ճանապարհը բացված է։ Ու դու քայլում ես այդ ճանապարհի մեջ, բայց արդյոք այդ ճանապարհի մեջ դու Քրիստոսի պատկերը, խոնարհությունը, հնազանդությունը ունես։ Ես եւ դու
քայլում ենք Քրիստոսի հետ։ Թե մեր եսը մեր մեջ այսենց գուրգուրած, փայփայած, հանկարծ մեկը ոտքը չտրորի, հանկարծ մեկը քեզ ոտքից չհարվածի, ու դու քո ամբողջ գեղեցիկ պատկերդ ցույց կտաս։ Դա կլինես դու, թե ես։ Ամեն օր ասում ես, որ Տիրոջ կամքի մեջ քայլես, բայց է պահա գալիս, որ մեղքը քեզ հեռացնում է։ Մեղավոր կյանքը դա շատ լուրջ կյանք է։ Ու Տիրոջ անունը անարգում է այդ կյանքը։ Ու այդ կյանքը Տիրոջը փառք չի բերում։ Մենք չենք ասում, որ մեղ չենք գործում, մեղ գործում ենք։ Բայց այդ մեղքի մեջ չենք ուզում ապրենք։ Մենք ուզում ենք կյանք ապրենք, որը Տիրոջը փառք կբերի։ Հիմա Հիսուսը իր անձը խոնարեցրեց մինչև իմա, որպեսզի իր հոր կամքը կատարի։ Դու պատրաստ ես քո կյանքը խոնարեցնել մինչև իմա, որպեսզի Աստծո կամքը կատարես երկրի վրա։ Չէ՞ որ ամեն մեկս մի նպատակով ենք ստեղծվել։ Պատահական ծնունդ չես եղել դու, թե ես։ Եվ այսօր որ դու ապրում ես, պատահական չի։ Հարցնում ես արդյոք Տեր, ինչ ես ուզում, որ քեզ համար այսօր անեմ։ Ինչ։ Թե աչքերդ բացելով մենակ մտածում ես քո համար լավ լինի, քո փորը կուշտ լինի, զավակների հետ խնդիր չունենաս, մնացածի հետ ինչ կլինի։ Աչքերդ բացելով ում կամքն ես կատարում, դու, թե ես։ Նա հոժարեցավ մեռնելու, այն էլ խաչի մահվամբ, ամենադաժան մահն է։ Ես չեմ պատկերացրել, բայց երբ որ մատը ճղվում է ու արունդ մեջով հոսում է դուրս, ամեն բջիջները այդ ճղված մասում ցավ են ապրում, ու այդ ցավը փոխանցվում է ուղեղիդ։ Ու դու զգում ես քո բջիջների արյունից դատարկվելու այդ ցավը։ Դուք պատկերացնում եք ինչ ցավ է քաշել Հիսուսը խաչի վրա, երբ որ ինքը արյունակամ էր լինում։ Այդ ցավը իր հոր կամքը կատարելու ցավն էր։ Այդ ցավը ինձ եւ քեզ սիրելու ցավն էր, որ ինքը քաշեց։ Դու այսօր պատրաստ ես քո քրոջ ու եղբոր համար ցավ քաշել։ Քրիստոսի համար ցավ քաշել։ Ճանաչենք Քրիստոսին, թե ինչ է արել քեզ համար։ Եվ Աստված այս խոնարհությունը տեսնելով ինչ արեց։ Նրան խիստ բարձրացրեց։ Այսինքն իրան այնքան է բարձրացրել, որ իր անունից, Հիսուս Քրիստոսի անունից բարձր անուն գոյություն չունի։ Ինչ անուն ուզում եք վերցրեք։ Ինչ անուններ գիտեք։ Հիվանդության տարբեր անուններ, բորոտություն, քաղցկեղ, տարբեր հիվանդություններ, չգիտեմ ինչ անուն ուզում եք վերցրեք, այդ անվան առջև խոնարհվում է։ Այդ անունները Հիսուս Քրիստոսի ոտքերի առջև խոնարհվում են։ Դրա համար հիվանդություն չկա, որ բերես Հիսուսի մոտ ու ինքը կարող չլինի բուժելու։ Եթե ինքը կարող չլինի բուժելու, ուրեմն այդ հիվանդությունը իր անունից բարձր է։ Բայց Աստված այնքան բարձրացրեց Հիսուս Քրիստոսի անունը, որ թե երկնքում եղողները, թե երկրի վրա եղողները, թե սանդրամետականները, այդ դևերը, սատանան ու իր ամբողջ այդ իշխանությունները Հիսուս Քրիստոսի առջև ծնկի են իջնելու։ Ծնկի իջնելով բավարար չի դա,
ծնկի իշնելով իրանց շուրթերով դավանելու են, որ Հիսուս Քրիստոսը Տեր է։ Հիմա դու դավանում ես, որ Հիսուս Քրիստոսը քո կյանքի Տերն է։ Բավական չի ասել. Տեր, Տեր, որտև գալու է ժամանակ, որ ասելու են. Տեր, Տեր, քո անունովը դևեր հանեցինք, քո անունովը հրաշքներ գործեցինք։ Բայց Տերը դուռը փակելու է ու ասելու է. ինձնից հեռու գնացեք, ես բնավ ձեզ չեմ ճանաչում։ Ում է ճանաչում Հիսուսը։ Տայս կույսերից որ մեկն ես դու։ Որն ես դու, իմաստունները, որ իրանց մոտ յուղ էին պահում, որ երբ որ Տերը գա, իրենց լապտերները վառված պահեն։ Թե այն հիմարների մեջ ես դու, կամ ես, որ իրանց յուղ չվերցրեցին։ Այսինքն այս ճանապարհը, որ դու ընտրել ես Քրիստոսի հետ քայլելու, դու մինչև վերջ կպահես իրան հավատարիմ լինելու։ Այս վերնաշապիկի Տերը ես եմ։ Ինչ կուզեմ կանեմ, ժողովուրդ ջան։ Ցանկացած պահին, ցանկացած ժամին։ Ինչ կուզեմ կանեմ։ Եթե դու Հիսուսը քո Տերն է ու իմ Տերն է, ցանկացած ժամին ինքը եթե քեզ բան ասի, դու կանես, թե կասես, Տեր, հələ մի րոպե սպասի տենամ ես, դու ես, դու չես, ես քեզնից է, քեզնից չի, սպասիլը մի շաբաթ է ծոմ պահեմ, կարող է մի հատ էլ Գեդեոնի նման ցույց տաս, էսի հաստատ դու ես, նոր հələ մտածես, կանես, թե չես անի։ Եթե Հիսուսին ճանաչում ես, անմիջապես իմանում ես, որ դա Հիսուսն է քեզ հետ խոսողը, Սուրբ Հոգին է քեզ հետ խոսողը, ու դու հնազանդվում ես։ Այդ Տեր լինելը մենք պետքա չմոռանանք։ Անես չլինի, որ վերջի օրը ասենք Տեր։ Գիտեք, չէ, ամբարիշները ծնկի են իշնելու, ասելու են Տեր, բայց մենք ոտքի կանգնած ենք լինելու ու գլուխներս բարձր մեր Տիրոջն ենք դիմավորելու։ Ում հետ ես դու լինելու։ Այսօր դու որոշում կայացրա։ Թե ինքը քո Տերն է կյանքի, գործի, որ գնում ես, ինքը ընդեղ քո Տերն է, թե կշերքդ արդեն խափել ես, մետրի մեջ արդեն 90 ես դարձրե, որպիսի 90 սանտիմետրով արդեն քո կտորները վաճառես, որի մեջ ես դու, գործի տեղը քո Տերն է, երբ որ վարորդ ես, ղեկը քո ձեռքում, ինքը քո Տերն է, երբ որ տանն ես, ինքը քո Տերն է, շատ հեշտ է, չէ՞ ասել, ամեն րոպեն ինքը իմ Տերն է, շատ հեշտ է ասել, գիտեք այդ երբ է երևում, ես էլ եմ սենց ասում, ամեն րոպե, ամեն վարկյան, ամեն ժամ իմ Տերն է, երեք Տերը ինձի լավ բռնացրեց, մեքենաս հանել էի վաճառքի, և նրա վրա տաքսու նշանը կա, երբ որ մեքենան տանում ես վաճառքի ու գնողը իմանում է, որ դա որպես տաքսի է օգտագործվել, հետ են կանգնում, որտև գիտեն շատ, հա դուք էլ եք հասկանում, ես էլ հենց որ այդ տղան ասեց գալիս եմ, վազելով, ինչքան նշան կար, սաղվրից հանեցի, ինչ կար պահեցի, պլպլցրի ու կանգնեցի, այդ տղեն եկավ, մի ժամի չափ նայեց, տնտղեց, ամեն ինչ լավ էր, պատկերացրեք, նույնիսկ քշեցինք, տեսանք, որ ամեն ինչ լավ է, շատ լավ մեքենա է, դուրը եկել էր, արդեն որ պետք է գնար, ընկերս եկավ, ընկերս եկավ, բարև Վահե ջան, ասի ողջույն, այդ տղան էլ կողքս կանգնած է, ասեց, այս նակը խի ես հանե, այս շուտվանից տաքսի չես քշում,
Հասկացաք ինչ կատարվեց։ Դու կամ ես, որ քրիստոնյա ենք, տեսնում եք ոնց է սատանան բռնում, տեսնում եք ոնց է սիրտդ, որ դու ամեն վարքյան սպասում ես, որպեսզի դու Տիրոջ կամքի մեջ քայլես, հանգարց մեղք չգործես, բայց հենց որ կյանքի վիճակը գալիս է, այդ քո եսը, այդ քո ցանկությունը, էդի քեզ վրա իշխում է։ Ու դու փոխանակ այդ գնողին ասես, եղբայր, սա նաև տաքսի է օգտագործվել։ Ես քեզ ինչ կար ասեցի, բայց դու այդ պահին թաքցնում ես։ Հիմա դու, որ այդ մարդն էլ իմանա, որ դու քրիստոնյա ես, ու դու վերջի քրիստոնյաներից ես, ու դու ամենալավ այդ վիճակի մեջ ես գտնվում, ինչ կմտածի քո մասին, այ խոսքս դրա մասին է, որ մենք ամեն վիճակի մեջ Հիսուսին Տեր ընդունելով իր լույսը լինենք։ Շատ ցավալի է, գլուխս կախած, գնացի տուն, էլի արդեն ծնկի իջած, աղոթեցի, ասի Տեր կներես, այո։ Ու գնացի այս պատգամը պատրաստելու։ Հասկանում եք ինչերի մեջով եք անցնում մենք բոլորս։ Հեշտ է ասել, այո, Տեր, դու իմ Տերն ես, ամեն վարքյան, ես քեզ փառաբանելու եմ, ստեղ էլ կանգնած կարաս փառաբանես, բայց հենց որ ես դռնից դուրս եկար, դու այնքան իմաստություն ու խոհեմություն ունես, որ այդ լույսդ պահես։ Այ խոսքը դրա մասին է գնում։ Ինչ պատասխանատվություն ունես դու ճիշտ ապրելու համար, այդ պատասխանատվությունը զգում ես քո մեջ, որովհետև Պողոս առաքյալը ասում է, ուստի սիրելիներս, այ երբ որ ասում ես Հիսուս, դու իմ Տերն ես, իմ փրկիչս ես, իմ Աստվածս ես, անձդ ունանացրել ես, ու ուզում ես Տիրոջ կամքը կատարես, արդյոք ինքը ասում է սիրելիներս, այսինքն խոսքը գնում է մեր հավատացյալ ժողովրդին, ինքը փողոցի մարդկանց չի խոսում, սուրբերին է գրում, ասում է իմ սիրելի սուրբ եղբայրներ ու քույրեր, այդ սուրբերը որ կան, ասում է իմ սիրելիներս, ինչպես ամեն ժամանակ հնազանդ եղաք, ոչ միայն իմ ներկայությանս, հապա նաև իմ բացակայությանս ժամանակ, ահով ու դողով անձերիդ փրկությունը գործածեցեք։ Ստեղ մի քիչ սենց այդ գործածելը շատ մարդիկ այս խոսքը փոխում են ու ներկայացնում են այնց, որ երբ որ դու հավատացյալ ես դառնում, դու պետքա բարի այդ քո գործերը երևնան, քո գործերով, որ այդ փրկությունը դու այդ գործերով ժառանգես, խափում են։ Հիսուս Քրիստոսը մեր փրկության համար ամեն ինչ արել է։ Նրա վրա էլ ոչ մի բան չես կարող ավելացնել։ Դու չես կարող քո որևէ բարի բան անելով քո փրկությունը ժառանգես։ Ինքը ասում է մենակ հավատա։ Հավատա ինձ, թե ինչ եմ արել քեզ համար, ու դու կփրկվես։ Այդ փրկությունից հետո մենք պետքա նայեք ես ահով ու դողով այս իմ փրկությունը գործի չդրեցի։ Այդ պահին, որ այդ նշանը վերցնում էի, ահ ու դող չկար սրտիս մեջ։ Դա չի նշանակում, որ դու պետք է Աստծուց սարսափես։ Դրա մասին չեմ խոսում։ Աստծուն պետք է մեծարել, ակնածել, խոնարհվել, վախենալ իրանից, բայց ահով ու դողով այդ փրկությունը, որ դու այսօր ունես, գործածել, այդ նշանը պետք է վրեն թողեիր, այդ մետրը պետքա չկարծացնեիր, քո կիլոգրամի քարի այդ տակը չտաշեիր, որպեսզի քո կիլոն լինի, հասկանում եք, այդ է ասում, որ դու պետքա ահով ու դողով այս փրկությունը գործածես, եւ այս փրկությունը գործածելով հույս է տալի մեզ ու ասում է ամեն բան որ դու ուզում ես Տիրոջ փառքի համար անես այդ
կամենալը ու այդ անելը Աստված սրտիդ մեջ կդնի։ Երբ որ դու ահով ու դողով այդ փրկությունը գործածես, Աստված քո սրտի մեջ դնում է։ Գաք տեսնեիք Դիլիջանում ոնց էին մեր քույրերը այդ պատուանները սրբում, այդ ունիտազները մաքրում, սիրով էին անում, որ դու եւ ես գնանք այդ ամեն ինչից օգտվենք։ Հիմա ինչ եք կարծում, վերջի օր այդ քույրերը որ բաժնում կլինեն։ Այն բաժնում, որ Տերը կասի, եկեք իմ հորս օրհնվածները ու ժառանգեցեք այն թագավորությունը, այն օրհնությունները, որ Աստված ձեզ համար պատրաստել է աշխարհի ստեղծվելուց առաջ, քեզ համար պատրաստել է, որ դու ժառանգես։ Ուրեմն երբ որ սրտիդ մեջ կամենալը կա, իմացիր, Աստված քեզի զորություն էլ կտա, որ դու ծառայես իր փառքի համար, բայց Աստծո գերագույն նպատակը գիտեք ինչումն է, որ մենք Հիսուս Քրիստոսի կերպարանքը ունենանք, որ Աստված նայի քեզ եւ ինձ ու տեսնի Քրիստոսին։ Ինքը առավոտից իրիկուն մինչև ամբողջ օրը քեզ վրա աշխատում է, որ դու Քրիստոսի լման հասակին հասնես։ Ու ոնց որ այսօր երգեցինք, Տեր ինչ գեղեցիկ ես, այդ գեղեցկության պատկերը քեզ վրա լինի, ու այդ Քրիստոսի գեղեցկությունը մեր ապրած կյանքով երևա։ Եկեք աղոթենք։ Սիրելի երկնավոր Հայր, փառք եւ գոհություն են քեզ մատուցանում բոլոր ժամանակներում եւ հավիտյանս հավիտենից։ Օրհնում ու փառավորում են քեզ, Հայր։ Ահա ամբողջ եկեղեցին քո առջևդ կանգնած։ Նախ խնդրում ենք ների՛ր մեզ մեղավորներիս։ Ների՛ր մեր բոլոր մեղքերն ու անօրենությունները, Տեր։ Եվ ամեն մի քրոջս ու եղբորս սիրտը լեցրու քո սուրբ հոգովը, Տեր։ Քո սուրբ հոգու զորությունը տուր ամեն մի քրոջս ու եղբորս, Տեր, որ մեր կյանքի ամեն վիճակների մեջ ահով ու դողով գործածենք այն փրկությունը, որ դու շնորհել ես մեզի, Տեր։ Այն ծրի պարգևը, այն ծրի նվերը, այն հավիտենական կյանքը, որ դու նվիրել ես մեզ, ամեն մեկիս Հիսուս Քրիստոսի, քո որդու, սքանչելի ու գեղեցիկ, աննման քո որդու միջոցով շնորհել ես մեզ, քո զավակներին, այդ քո զավակ լինելու, բարձրյալ Աստծո զավակ լինելու կոչումը, Հայր օգնիր, որ բարձր պահենք, եւ Հիսուս Քրիստոսի լույսը, եւ այս երկրի մեջ աղ լինենք, Քրիստոսի լույսը տարածելով, Տեր, օրհնիր քո եկեղեցին, օրհնիր բոլոր ճշմարտադավան եկեղեցիները եւ բոլորի միջոցով, Տեր, միաբանության մեջ, փառքն ու պատիվը, զորությունն ու իշխանությունը քեզ լինի, Հայր։ Հիսուս Քրիստոսի անունով խնդրեցինք, հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգույն Սրբո, ամեն։